Վերցնել թե չվերցնել մանդատները, հարգելի բարեկամներ, այս հարցը ունի շատ պարզ պատասխան։ Եթե պիտի ուժեղ Հայաստան կուսակցությունը կամ Հայաստան դաշինքը մանդատները վերցնի եւ նրանց պատգամավորները իրականացնեն օրենքով նախատեսված իրենց պարտականությունները, եթե պիտի նրանք մանդատները վերցնեն եւ նրանց պատգամավորները երթում տան, անդամները երթում տան, դառնան պատգամավոր եւ հավատարիմ մնան իրենց երթմանը, իհարկե պետք է վերցնել։ Եթե պիտի Ղազարյան Էդգարն ու Արամ Վարդևանյանը, Նարեկ Կարապետյանը, Իշխան Սաղաթելյանը վերցնեն մանդատները ու օրակարգային հարցեր դարձնեն, թե ինչպես է ստացվել, որ 18 տարի մարտի 1-ի մեռելներին մեռելտուն հարսնիքտուն շահարկող անձնավորությունը ջրել մարտի 1-ի հանցագործների, մարտասպանների վարկերը ու օգտագործել ազգային ժողովի ամբիոնը, այս ամենը բոլորին հասցնելու համար իհարկե պետք է վերցնել։ Եթե պիտի վերցնեն, այսինքն սա մտնում է արդեն իրենց պարտականությունների մեջ, եթե պիտի վերցնեն, լսումներ կազմակերպեն, 2018 թվականի կեղծ հեղափոխության վերաբերյալ ազգային ժողով կանչեն Միքայել Համբարձումյանին, ազգային անվտանգության ծառայության բարձրաստիճան սպաներին, Արտուր Վանեցյանին, հարցեր ուղղելու համար իհարկե պետք է վերցնել։ Եթե պիտի վերցնեն ու կենտրոնական բանկի նախագահին կանչեն ազգային ժողով պարզաբանելու համար, թե $800 միլիոն վարկը, որը ժողովրդական լեզվով ասած ջրվել է, ովքեր են եղել 10 գոնե ամենա մեծ վարկառուները, պիտի հիշեցնեմ հարգելի բարեկամներ հերթական անգամ, որ 23 թվականի դեկտեմբերին ուղղակի կառավարությունը որոշում է, որ Արցախում դրված վարկերի 70%-ը ստացնում է կառավարությունը, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հիմա չեք ուզում քաղաքացուն ասեք ինքը ում պարտքերն է փակում, իսկ 30% առևտրային բանկերը որոշում են դուրս գրել։ Եվ 2020 թվականին առևտրային բանկերի համար 2024 թվականը առևտրային բանկերի համար լինում է ռեկորդային շահույթի առումով։ Եթե պիտի ժողովրդին ներկայացնեն վարկառուների ցանկը, օգտագործելով ազգային ժողովի ամբիոնը, իհարկե պետք է վերցնել։ Բայց դուք այս հարցերը չեք քննարկելու։ Դուք այս հարցերի վերաբերյալ հարցեր նույնիսկ Փաշինյան Նիկոլին չեք տալու, որովհետև չեք տվել նախորդ 5 տարիների ընթացքում, նախորդ 3 տարիների ընթացքում։ Կան մարդիկ, ովքեր ասում են, դե Փաշինյան Նիկոլին ինչ հարց տաս կպատասխանի։ Այն մարդիկ, ովքեր ասում են Փաշինյան Նիկոլին ինչ հարց տաս կպատասխանի, ինքը ավարտված բոզորդի է։ Այն մարդը, ով ասում է Փաշինյան Նիկոլին ինչ հարց տաս կպատասխանի, ինչ իմաստ ունի, չես տեսնում, ինչ կրուտիտներ անում, ինքը ավարտված ուբլյուդակ է։ Փաշինյան Նիկոլը չի կարող։ Փաշինյան Նիկոլը չի կարող պատասխանել բոլոր հարցերին։ Դրա համար Փաշինյան Նիկոլը եւ Սերժ Սարգսյանը ամսական ծախսում են իրաց բլոգերների, մեդիաների վրա $100,000, որպեսզի որոշակի հարցեր մնան օրակարգից դուրս։ Եթե պիտի դուք վերցնեք մանդատները ու ձեր մանդատների շրջանակներում պատասխան պահանջեք Հայաստանի Հանրապետության կառավարությունից, իսկ Արցախի կառավարությունը գտնվել է միշտ Հայաստանի Հանրապետության կառավարության ենթակայության տակ, եղել են մշտապես սուբորդինացիոն հարաբերություններ, թե ինչպես է ստացվել, որ Արցախը լուծարելուց 5 պակաս Արցախի ջոջերը սկսել են իրենց ունեցվածքը վաճառել Արցախի Հանրապետությանը։ Բնակարաններ, հողամասեր, տներ,
այլ գույք սկսել են վաճառել Արցախին։ Կարեն Սարգսյան կա, գեներալ է կոչվում։ Սարգսյան Կարեն, տունդ քանի միլիոն դոլարով ես ծախել Արցախի հանրապետությանը։ Արցախը լուծարելուց, էթնիկ զտում իրականացնելուց 5 պակաս։ Ու քանի Կարեն Սարգսյաններ կան։ Հիմա այս հարցը, եթե պիտի Լևոն Քոչարյանը մտնի պարլամենտ եւ պարզաբանում պահանջի, ես ինքս պահանջում եմ, հա, որ այս մարդիկ մանդատները չդնեն։ Իսկ մենք տեսել ենք ձեր աշխատանքը։ Եթե դուք այս հարցերի վերաբերյալ պարզաբանում պահանջողներ լինեիք, կպահանջեիք նախորդ տարիների եւ ամիսների ընթացքում։ Այսինքն դուք գնալու եք այնտեղ, ձեր խրամատը, ինչպես մի անգամ ասել էր Սեյրան Օհանյանը եւ այդ խոսքը մեջ բերեց Ռոբերտ Քոչարյանը, մանդատները վերցնելուց առաջ, որ սա խրամատ է, պիտի պահենք, եւ դուք գնացիք ձեր խրամատը ու սկսեցիք քացով ծեծ ուտել։ Դուք գնացիք ձեր խրամատը ջենտլմենական պայմանավորվածության եկաք Սերժենց հետ, որպեսզի որոշակի հարցերի վերաբերյալ պահեք լռություն։ Իսկ հիմա իրավիճակը ավելի ծանր է, որովհետեւ առաջի պլան է եկել այսպես կոչված ընդդիմադիր դաշտում ուժեղ Հայաստանը, որի հետևը կանգնած է Սերժը կամ որի վրա Սերժը ունի հսկայական ազդեցություն։ Եվ հիմա այս պարագայում, այս պայմաններում քննարկվում է մանդատներ վերցնել, թե չվերցնել։ Դուք գնացիք մտակ խրամատներ, որտեղ Են Սարուխանյան Կարենի պես հիմարը կարող էր հետևից խփել Սեյրան Օհանյանի շլինքին, վզին, վզակոտին, ու դրա համար ոչ մի պատասխանի նա չարժանացավ։ Էդ էր ձեր խրամատը, պարոն Ռոբերտ։ Դուք մտել էիք պարլամենտ, որպեսզի Արմենչիկ Գևորգյանի պես անասունը 67 անգամ Ռուբեն Ռուբինյանի հետ եւ մնացյալի հետ գնա աշխատանքային շրջագայության։ Հա, պարոն Ռոբերտ Քոչարյան, դրա համար եք վերցրել մանդատը։ Արմեն Գևորգյանի արածն է ավելի մեծ սրիկայություն թե Գեգամ Նազարյանի արածը, պարոն Ռոբերտ Քոչարյան։ Դուք մանդատ վերցրեցիք, որպեսզի Մեղրիի կամ Սյունիքի մարզի մնացած համայնքների քաղաքապետերը օրը 5 անգամ հրապարակային ներողություն խնդրեն Աննա Հակոբյանից, դրա համար եք մանդատներ վերցրել։ Դուք մանդատ եք վերցրել, որ մեծ պարգևավճարներ ստանայիք, իսկ երբ քաղաքացին ձեր падգամավորներին հարց տար, Էդ ինչ պարգևավճարներ են, էդ ինչ միլիոններ եք ստանում, ասեք դե ձեր падգամավորներն ասեն, դե եթե մենք չվերցնենք, այդ պարգևավճարները ուրիշները կստանան։ Սա նիկոլական լեկտի կռուտիտ է։ Սրա համար եք վերցրել մանդատները եւ սրա համար եք պատրաստվում էլի վերցնել մանդատները։ Նիկոլին օթի ու ջրի նման պետք է, որ դուք վերցնեք մանդատները։ Օթի ու ջրի պես, բայց նաեւ Նիկոլին օթի ու ջրի պես պետք է մեկ այլ բան, որպեսզի դուք վերցնեք մանդատները եւ դառնաք կառուցողական ընդդիմություն, ինչպես որ եք, այսինքն մնաք կառուցողական ընդդիմության պայմաններում, ինչ որ հարցերի վերաբերյալ խոսել, իսկ ինչ որ հարցերի վերաբերյալ պահել լռություն։ Սև լճի հատվածում մարդկանց տանում են ուղիղ ադրբեջանական գերություն, փաստացի ադրբեջանական գերություն։ Պարոն Ռոբերտ Քոչարյան, ձեր դեպուտատներս հարցի վերաբերյալ ինչ են արել։ Ձեր դեպուտատները, որ բանակից փախել են եւ Արցախի համար բոզիլաց են դրել, խոսքը գնում պարտադիր զինվորական ծառայության մասին։ Այս հարցի վերաբերյալ ինչ են արել, պարոն Ռոբերտ։ Ձեր դեպուտատները բացի կաֆեներում խուլիգանություն անելուց ինչ են էլ արել։ Մեկ էլ Նիկոլ Դավաճան են գոռացել, հա։ Նիկոլ Դավաճան են գոռացել։ Դրանում է ձեր ընդդիմություն լինելը։ Եթե նախկինում ազգային ժողովի կոնֆիգուրացիան հետևյալներ, ՔՊ, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, հիմա մի քիչ փոխվեց։ Դարավ ՔՊ, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, էլ ուրիշ բան չի փոխվել։ Ուրիշ բան ուղղակի չի փոխվել։
ու մինչև հարգելի բարեկամներ 18 թվականի կեղծիկը չբացահայտվի, այս երկրում բացառված է ինչ-որ բան փոխվի։ Բացառված է ինչ-որ բան փոխվի։ Պիտի բացահայտվի 18 թվականի կեղծիկը, իսկ դրա օջախը պետք է լինի պարլամենտը։ Օջախը պետք է լինի այդ բացահայտման պարլամենտը։ Իսկ ինչպես լինի օջախը, եթե այնտեղ գտնվելու են այս մարդիկ։ Այս մարդիկ են գտնվելու։ Լիցեմեր։ Մարդը զանգում ինձ ինչ-որ տեղեկություն է տալիս, բանի հետ կապված, որ Գևորգյան Արմենը ունի Սերգեյ Բագրատյանի հետ ու ճիշտ է անում, լավ է անում, այո, պիտի խոսվի այս ամեն ինչի մասին, թե ինչպես է Գևորգյան Արմենը Սերգեյ Բագրատյանի հետ ջերմուկում բիզնես օրթախ, մյուս կողմից ինքը ընդդիմադիր գործունեություն է ծավալում, բայց նույն մարդը հարցազրույց է տալիս Բորիս Մուրազին, խոսում են իմպիչմենտի մասին, դե ասում է Հայաստան դաշինքում շատ մարդիկ կան, ովքեր կարող են պաշտկեշտ գրագետ մարդիկ կան, ովքեր կարող են համացանցում կա այդ հարցազրույցը, լինել վարշապետի թեկնածու, նրանցից մեկը Արմեն Գևորգյանն է։ Այդ անասունը ինձ զանգում, բերից գալած ասում է Արմենի մասին, անցնում է 2-3 օր, ասում է վարչապետի թեկնածու կարող է լինել նաև դա։ Հիմա Ղազարյան Էդգարը պիտի գնա բանը, պատգամավորական լիազորությունները իրականացնի, հա։ Իր երթումը պիտի չդրժի։ Իհարկե ոչ։ Գնալու են դառնան կառուցողական ընդդիմություն։ Գնալու են էլի շարունակեն լեգիտիմացնել այս հանցագործ իշխանությունների կատարածը, բերելով նորանոր աղետներ, նորանոր ուղղակի աղետներ։ Սամվել Կարապետյան, կերամիկական բերանդ բացում ես, բոթում ես, ադրբեջանցիների մոտալուտ գալը 300,000 ադրբեջանցիների։ Քո պատգամավորները գնալու են այնտեղ գլխավոր դատախազից, քննչական կոմիտեի նախագահից, ազգային անվտանգության ծառայության տնօրենից, պատասխան պահանջեն Հովիկ Աբրահամյանի իրականացրած այլանդակության վերաբերյալ, ինչի հետևանքով 400 հեկտար տարածք ենք մենք կորցրել Հայաստանի արևմտյան հատվածում, հələ ցույց տվեք ձեր լրագրողների նյութերը, հարցազրույցները այս թեմայի վերաբերյալ, որտեղ են։ Դու գնալու ես այնտեղ, քո պատգամավորներին ուղարկելու ես այնտեղ, որպեսզի այս թեմաներով ինչ որ գործողություններ անեն, գնալու եք վեր ընկնեք ու շարունակեք աշխատել Նիկոլին որպես ընդդիմադիր։ Դու պատստավնոյ մարդ ես, Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում Սամվել Կարապետյան։ Դու պատստավնոյ մարդ ես, ինչպես որ պատստավնոյ մարդ ես եղել հայկական էլեկտրական ցանցերում։ Դու պատստավնոյ մարդ ես, եւ քո հետևը կանգնած է Սերժ Սարգսյանը։ Ինքը ունի հսկայական ազդեցություն քո վրա, այն բան կար, Երևանի քաղաքապետ կար, երբ հրաժարական տվեց իր պաշտոնից Կարեն Կարապետյանը, հարցազրույցը, եթե չեմ սխալվում, Արտակ Ալեքսանյանի մոտ էր, Արտակ Ալեքսանյանին տվեց, ասաց Սերժ Սարգսյանը ֆանտաստիկ ազդեցություն է ունեցել իմ կարիերայի վրա։ Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես մարդ կա, ում կարիերայի վրա ֆանտաստիկ ազդեցություն չի ունեցել այդ ստահակը։ Կա այդպիսի մարդ։ Լսեք, այս ամենը ավարտվելու է հաստատ։ Այս ամենը մի օր ավարտվելու է։ Ու այն մարդը, ով շարունակում է հայերին վախեցնել ադրբեջանցիներով ու թուրքերով, ձերի հետ, զուգահեռաբար ադրբեջանցիների հետ, առևտուր է արել, առևտուր է անում ու թուրքերի հետ։ Փոխշահավետ հարաբերությունների մեջ է մտնում, դուք պատկերացնում եք, հեկերը վաճառես ադրբեջանցիներին, գաս այստեղից բանը, կոմպենսացում ստանալ։ Անունները պիտի հրապարակվի, ով է պահանջելու անունների հրապարակումը։ Արամ Վարդևանյան, դու ես պահանջելու։ Դու ես պահանջելու, բա ինչի չպահանջեցիր ժամանակին։ Նախընտրական կամպանիայի ժամանակ ինչու չես պահանջել, ինչու ես հարցը չես բարձրացրել։ Այն մարդով հային շարունակում է վախեցնել, առավել ևս թուրքով,
ադրբեջանցիներով, ինքը ավարտված ублюдок է, հարգելի բարեկամներ, ավարտված падонնակ է։ Այն մարդը, ով ուղղում է իր խոսքը ադրբեջանցիներին, թուրքերին, ուշադրություն չդարձնելով այն իրական հանցագործությունների մասին, որը տեղի է ունեցել հայ ազգի հետ, հայի ձեռքով, դրա համար եմ ասում, հային պետք է փրկել հայից։ Հային պետք է փրկել ազգային անվտանգության ծառայության գործակալ հայերից։ Ձեր ցուցակների ճնշող մեծամասնությունը ԱԱԾ գործակալներ են, պարոն Ռոբերտ։ Դուք չգիտեք։ Ձեր ցուցակների ճնշող մեծամասնությունը ԱԱԾ գործակալ է, Կարապետյան Սամվել, դուք չգիտեք։ ԱԱԾ գործակալների թեման, որ մի կողմից ԱԱԾ գործակալ են եղել, մյուս կողմից հեղափոխություն են իրականացրել։ Ինչու ձեր ցուցակի անդամները չեն բարձրացրել։ Ինչու։ Այս ամենը խոսում է միայն ու միայն նրա մասին, որ իրենք գտնվել են եւ գտնվում են ԱԱԾ կուրացիայի ներքո։ Ինչպես մի ԱԱԾ պաշտոնյա էր ասում, երբ փորձում էր ժառանգություն կուսակցության են ակտիվիստին, անդամին, քաղաքորոշտի անդամին վերբով կանել, ասում է, եթե դու ուզում ես Հայաստանում հաջողության հասնես, պիտի համագործակցես մեզ հետ։ Ասել կուզի, եթե ուզում ես Հայաստանում հաջողության հասնես, պիտի դառնաս մեր բոզը։ Պարոն Ռոբերտ, ցուցակումդ քանի ԱԱԾ բոզ կա։ Պարոն Սամվել Կարապետյան, ցուցակումդ քանի ԱԱԾ բոզ կա։ Որ ընդդիմադիր է խաղում ձեռի հետ։ Այս ամենը ավարտվելու է միանշանակ։ Այս ամենը ավարտվելու է։ Մի օր կավարտվի։ Այսպիսի ռեժիմներ են փլուզվել։ Սա ռեժիմ էլ չի, սա ինչ-որ կեղտոտ խուլիգանախումբ է։ Սովետը փլուզվեց, հայն ընկավ իր տեղը, միջնադար եւ հելան հայերի շալակը այդ ձեզ նմանները։ Հելել են հայերի շալակը, բայց այս ամենը ավարտվելու է մի օր։ Մի օր ավարտվելու է։ Եվ հայը փրկվելու է հայից։ Դա Աստված հայի ձեռքով փրկվի, իսկ եթե ոչ թող օտարը փրկի, հային հայից։ Ես ձեր տիրոջ մերը